Մշակութային պոակների աղմկահարույց պատմությունը շարունակվեց նաև այս շաբաթ, երբ մշակույթի նախարարի պարտականությունը կատարող Նազենե Ղարիբյանը հանդիպման հրավիրեց բոլոր 70 պոակների տնօրեններին և գեղարվեստական ղեկավարներին։ Այս աղմուկը նա մի կաթիլ մեղրի պատմություն է որակում և վստահեցնում, տեղեկության արտահոսքը կրքերը բորբոքել է չեղած բանի շուրջ, խոսքն ընդամենը սևագիր տեղեկանքի մասին է։ Խոսքից խոսք, բառից բառ, ոչ ճիշտ բառեր օգտագործելով հասել էր այնտեղ, որ ասում են մարտի 5-ին մտնում է կառավարություն ստորագրման, անիշ դա ընդհանրապես մեր աշխատանքային թուղթն է։ Բաց անկեղծ ու շահագրգիռ քննարկման անհրաժեշտությունը փաստում են բոլոր կողմերը։ Ղարիբյանը նախընտրում է, որ տեղեկությունները ստանան անձամբ իրենից և ոչ թե թերթերից, և ընդգծում է, կառավարությունից հանձնարարական է եղել ուսումնասիրել վերլուծել մշակութային պոակների գործունեությունը։ Հանձնարարականում սկզբունքը հետևյալն է եղել, որ ուրեմն կարող եք համարձակ ձևով ձեր վերլուծությունը կատարել, բայց առաջնորդվել ոչ թե տնտեսման, այսինքն գումարի տնտեսման կամ կրճատումների սկզբունքով, այլ առաջնորդվել պատասխանատվությունների համախմբման և գործունեության արդյունավետության բարձրացման սկզբունքով։ Մշակութային դաշտի արձագանքն ավելի քան կոշտ էր, հրապարակված փաստաթղթի մասին տարբեր գնահատականներ հնչեցին, սև թղթից մինչև մահաստ։ Գրքերը շիկացան հատկապես օպտիմալացվող պոակների ցանկում հայտնված սիրված ու հեղինակավոր ստեղծագործական օղակների շուրջ, որոնց թվում էին նաև Կոմիտասի անվան ազգային քարյակն ու համազգային թատրոնը։ Հանդիպումն էլ բուրն ընթացք ունեցավ, և կողմերի դիրքորոշումները չփոխվեցին։ Ավելի անգլուխ թատրոններին վերաբերող պահն եմ ասում, ավելի անգլուխ փաստաթուղթ, անտրամաբանական, ես ուղղակի մտքովս չէր անցնի, որ կարելի է հանդիպել։ Այդ սևագիր, ինչպես անդադար չարչարկվում է, ամեն դեպքում դա դարձել է մաքրագիր և ուղարկվել է կառավարություն։ Այս գործընթացը միտված է մշակույթի ոլորտում որակական փոփոխություններին, նշում է Նազենե Ղարիբյանը։ Ըստ Ղարիբյանի, որևէ պոակի լուծարման վերակազմավորման մասին կարող են խոսել, եթե միայն օրենսդրական դաշտը կարգավորվի։ Հակառակ կողմներ զգուշացնում է, որ այլևս չեն հանդուրժելու հապճեպ ոչ պրոֆեսիոնալ որոշումները։ Պոակի օրենքը և կառուցվածքը կոնկրետ խանգարում է շատերին։ Խանգարում է հարստանալ, խանգարում է արդյունավետ գործունեություն ծավալել, խանգարում է մրցակցային դաշտում լինել, խանգարում է իրենց տնորի եղած ռեսուրսները ճիշտ տնօրինել, որտեղ պոակի օրենքը ինքը ուղղակի արգելակի պես բան է շատերի համար։ Ամեն ինչ պետք է անել, որպեսզի փաստաթուղթը չլինի, նման տեսքով չլինի։ Երկու օր առաջ ես Արայիկ Հարությունյանին հանդիպեցի, մեր ապագա նախարարին, որը նաև մշակույթի համակարգելու, և ես ստացա այդ տպավորությունը, որ այսուհետ ոչ մի նման հապճեպ առանց կրկնում մասնագիտական քննարկում անցած փաստաթղթեր չեն լինի, գոյություն չեն ունենա։ Ղարիբյանն իր հերթին վստահեցնում է, վերջնական ճշգրտումներից հետո պոակներից յուրաքանչյուրի հանդեպ կցուցաբերվի խիստ անհատական մոտեցում բոլոր առանձնահատկությունների դիտարկմամբ, և կրկին հիշեցնում է, փակելու մասին խոսք չկա։ Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։